voz, é só legal isso saber, bom. É só bom pegar isso saber, bom. Ele me atira a chutar na lista. Da zici, Mr. Krab Semkov, sem s badmenak i malikom karaktenak. Krusty Krab, ovoč, SpongeBob! Malikas, ERS setup în dume, inzi nera mar vor es nalognere s-chem mutsum. Gna gtim mer avtoi banalin, u heto ket tanker kusov gakhni samolyot knstenk, u ktarnenk. Ovoč, banali, mashna, ara isi gtavetsna. Ovoč, mer Krusty Krab esi cheka. O, o, o. Ovoč, chekere, chekerov en krakum, cheker chi kalel. Ara gzvrek. Relax, tățără! Ara, ara, n-alog nere! Ies asgăță ies ince, indi checker în tali! Ies, ara, ies checker spadu, ma! Ai, du! Sat garele! Indi patron apet! Patron tăvi, gara! SpongeBob! Balicus! Ules! Ura banalin! Tac, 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 pa era! O, voci! Op, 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 op! Ara, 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 ara! Patron ciudă, patron ciudă! A, ai na, uneța! Ce, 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 arcă, te strâng, capel! Te strâng, ciotă, indi... Kvitansianeren ես իմ ջուղարկում։ Արա դու կով ես։ Ո՞ս էր այդ ձեկը։ Հələ հոփ հոփ, օրա օրա օրա, ուժեղս, ուժեղս։ Պերեզարյատկա, պերեզարյատկա, շատ լավ։ Հենանա, Mr. Krabs-ին չեք ճանաչում, դե մակը ճանաչեք։ Օ՜։ Mr. Krabs-ը տարվավ։ Լավ, դուբլ 2 մաշնես տեսնում եմ։ Всё, դու ջղայնացրեք Mr. Krabs-ին։ Էս անգամ մեր Ջոն Ուիկի նման այսպես պրոստո բանշոպները մանելու։ Չա, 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 չա։ Перезарядка. О, Сквидвард, хей, аж гатанки чесы лет товар. Я загалаю мне тейн. Майера. Ара, захват. Чё, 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 чё. Майера, вон сфиан кабеля. Гилки, гилки, гилки. Инга, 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 давай, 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 има ту. Захват, да, да, захват, захват. Все, изи. Так, банчу мнац, авто с авекалом будет там. Так, и... Ո՞նց նստեմ։ Հոփը նստի։ Ինչ ասում։ Ասում է բանալի է, պետք press E to get in։ Ա, չէ, E է պետք սխալ, դո սպասի արա։ Բախարա։ Դո նստի։ Բայերա։ Օրա։ Սիչ եղավ։ Սո գնաց էսի։ Դավայ, դավայ, բրնում եմ, բրնում եմ, բրնում եմ, արա, այսը պլանքտոնի ձերն անգնելու էսի։ Ուսի գրում ինգրիդիենտի իմանալու է, դաք ինչ կլնի, որ միատ կրակեմ էսը։ Mr. Krabs-ը տարվավ էլի։ Փախարա։ Դուբլ 3, կարոչը։ Արա դե ինչ եք ուզում, ես ոչ մի դալոգ չեմ ուզելու։ Հագիս դողեկից։ 1 2 3 4, սա ծխվար։ Ո՞վ մնաց։ Ես ձերն եմ մնացը։ Ծխվարը առաջ։ Ա, բալիկը սպանջը փուրես։ Օրա, այն էստրան ես գիտեմ։ Լիտուչի գալանդես նա օրա տունս իմ։ Ահա, փող, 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 փող։ Press E։ Դի բանալին ա երի պետք գտնել, որ ես ավտոմստը։ Լավ, սպասի։ Ահա, այն ավտոյի բանալին։ Sorry։ Դե իմ աշխատողներն են ապրում, արա, հանգիս թողեք իրանց։ Սպանջոբ քեզ օգնե, գնա։ Easy։ Դա քեսա բանալին։ Այսա մենթ չեն, էսի ովքեր են, արա։ Սպանջոբ, բալիկս։ Ո՞ր ես կորը, Սկվիդվարդ։ Չկա։ Էսի չա, Պատրիկ։ Դու գոնե ինձ օգնի։ Արա ինչ-սա օգնությունը ձեր պետք է թե same կա ունեմ ձերս։ Սա է թվարը։ Սախ բիկինը բոտոմը վարի տվեցի։ Լավ, հելանք, տնանք ուրա հիմա մենց պետք է թե make your way to the plan։ Արա, արա ավտոն հիմա է շուրընգա։ Դզվի, դզվի տվարի մեկը, սրամոս դզեն։ Ահա, օրո, դա բրնում եմ, բրնում եմ, դավայ, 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 ես իմ ուր գնաց արա, դավայ, արա, այսի վսո գնաց, սև չ Լրջով արա չնդ ես չեմ գնա։ Կուրավ, հենա, հենա։ Վախ, արա դա ինչ ուժեղ ենք բերզապս կարոչը։ Բալնի կտավեք ստել, արա, բուրգեր մոբիլի։ Հելա, կարվոր է ես անգամ շպրտեմ էդ ավտում։ Թերքև ավտու, արա, մատ կտասնում ես ընգնում ա։ Սո, հելանք։ Ուհու, ինչ action է։ Դա կարևոր է սրանց չկպնել։ Չէ, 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 Զանոս ա։ Զանոս, արա։ Փախարա։ Էլի, բայարա դե։ Դզվա։ Եկա։ Դավայ, դավայ, դզվի։ Պոյ ավտո, դզվի ասում եմ։ Օրը էլի թռա։ Դա սա փորձեմ ես անգամ բռնեմ լոքս կրիշնան։ Կամանց, կամանց չէ, լավ է, արա։
տուպոյ ավտո։ Սա փախար առանց ավտո ենք եթում։ Պրոստ ճամփեն երկար է էլի լինել։ Այլ կարող է դրանք տունս էլ են գրավել ծերարիսները։ Դոլար։ Փող, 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 փող։ Դզեց, փողը վեկալանք։ Make your way the plan։ Մեր մոտ էս ինչ պլանա։ Գնացինք։ Так, ես լիտուչի գալանդիեց ստե ինչ գործ ունի։ Так, վազի, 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 վազի։ Բալնիկը վեկալա, փողը վեկալա, բա հետո ինչա պետք անել։ Լավ, այս ընց է թանք։ Օ, այնա սամալյոտը։ Ես ժոգա, պետք աստուս թրնել։ Ոչ, իսկ դավաճանել են, դաժը սպանջ բոպը։ Իմ մալչիկ մոյն է, որ, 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 ներշկան չեկեր են ուղարկում ինձ, որ մուծեմ։ Ոչ մի բան ես չեմ մուծելու։ Կարագի մեջ սամալոտ ենք նստում ու եթում ենք ստուց։ Օ, Սպանջբոբ, ես մածը դու ինձ դավաճանել ես։ Թե դու դավաճան ես, տվարի մեկը։ Վայ, արա, այս սերիան ես հիշում եմ։ Թեքինք, Սպանջբոբ։ Արա մի բան արա։ Վախ, արա։ Սխվար։ Ամո, չես պլանը գալիս ամեր մոտ։ Ես մորդը գալիս ստարիվով, տալիկը սոգրիլ մեզ։ Չէ, օ, վսո։ Приблизительно 10 часов спустя. Հելանք, լավ, ես շոտը չեմ ավոտում, որ սերյան կարա սենց, ես խաղը կարա սենց անկապ ձև վերջանա, չնացխը չէ, կարա հնարավորը։ Լավ, սպաս, ես անգամ ռազգոնը քիչ ենք վեկալում, ես չի գիտեմ, որ ես բուրգեր մոբիլը սենց վատակշվում։ Տակ, Commands Tax Notice Checker-ը կարևորը չէ եկալել։ Infact խփի այն սրան ու խաղակը վերջանա։ Так, փողերը տենում եմ, փողերը եկալում ենք։ Սենց ելնենք ու եկալենք։ Так, նստանք, գնացինք։ Այս անգամ մեկ շնալնել, այս անգամ լինա ֆարսար, հակերելն է, որ չի փռում։ Ավոշ, բիկինի բոտըմ, չէ ուզի քեզ թողի, բայց դե ինչ արած իմ հետևից ընգել են։ Իմ սիկրետնի ռեցեպտն են ուզում գողանան, իմ սիկրետնի ինգրիդիենտը։ Ես, Սպանջբոբ, բալիկս, գալիս եմ։ Օ, այսենց կասցենա պետք ալներ, պաստեր։ Ա, բայց, ախ, արա, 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 հել։ Սպանջբոբ, հել անկստուց, զենք ունենց տվար։ Գնաց, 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 լկովի, լկովի, դավ, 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 դե պիրի զարյատ կար, առակասրը, դավ, Սյո, այս են ծախատով երջան։ Հելանք, հելանք, Սպանջբոբ, ուր ես, մեջ նս արդեն։ Իզի, ադիոս բիկինի բոտը։ Մենք կվերադառնանք։ Սինչ սյուժետ էր, սինչ խաղ էր, բրավո, բրավիսիմը պրոստը, շատ լավն էր։ Դե ինչ, ինչից սկսենք, ա, գիտեմ, բարև բոլորին, որտեղ չի բարև է, հետը չնդկատեցիք։ Եսի սենձվի կիսատ պրած սարկած խաղը, որը ինձ թվում է, ինչ-որ ստուդենտներ են սարկ է, հնարավոր է, կամ մի հոգի է սարկ է, պրոստ պավուգարում։ Ես խաղ ունի շարունակություն, եթե դեզ է հետաքրքիր է, ուրեմն ցույց տվեք ձեր լայքերով, եթե հավաքենք 1500 լայք, կհելնի այս խաղի երկրորդ մասը մեր ալիքում։ Հա, մի քիչ վիդեոն կարճ ստացավ, դե так что ժողովուրդ մի ասեք, կարճ է վիդեոն, քե ասենց կարճանում։ Եթե երկար եք ուզում, ուրեմն վիդեոն որակով չի լինի։ Կամ էլ կարամ անեմ որակով, բայց մի քիչ ժամանոց վիդեո, բայց պրոստ այդ վիդեոն կելնի երկու շաբաթը մեկ։ Գոնե լավա կարացա 8 րոպե ձգեմ, չի գիտեմ 8-ը թե ինչքանա, հեսա ես իմ խոսալու հաշվին հեսա 10 կսարքենք, լավ, լավ, դե, բապշե լավ կլնի, որ 10 լնես ընդ սիրուն էլի, դես կթվա 10 րոպեանց վիդյո, բայս չէ, 8 րոպեանց վիդյո, հեսա միք չես ընդ խոսամ, լրանա 10, կարա վաճատեր, լավ, լրջով, դեզող խաղա, ին դուր ապշե գալիս են սենց ու պորտի գժոտ սենձևի խաղեր, դակ շտո եթե սենց խաղեր գիտեք, անպայման կոմենտում գրեք խաղանք, դե լավ ինչ ասեմ, եթե դեզ դուր եկավ ես խաղա, անպայման կիսվեք ես վիդյով ձեր ընկերների հետ, դրեք լայք ես վիդյոին և բաշորդը գրեք ալեկին, սխմեք զանգակի վարը, որպեսի բաշ տողեք նոր վիդյոները, ձեր հետ է Ռազմիկը և մենք կհանդիպենք մյուս վիդյոներում, հաջողություն։